Ազգային ժողովի մեծ արգոնախագահ, հարգելի գործընկերներ, քննարկում ենք մեկ օրենք եւ այս օրենքի համատեքստում կարևոր են մոտեցումները։ Հետևյալ հանգամանքն ունենք։ Ունենք քաղաքական ուժերի մեկ խումբ, որոնք կողմ են ռեյտինգային համակարգին, ունենք քաղաքական ուժերի խումբ, որոնք դեմ են ռեյտինգային համակարգին, եւ ունենք քաղաքական ուժերի խումբ, որը դեռ չի կողմնորոշվել, այլ կերպ ասած երրորդ ուղին են փնտրում։ Հիմա դերևս սկսեմ վերջին խմբից։ Այս մարտիկ փորձում են գտնել այն օղակը, որի համատեքստում կկարողանան վիճարկել ընտրությունների ելքը, ասել, որ լեգիտիմ չի, խաղի կանոններ են փոխվել, բան ենք պայմանավորվել, չի եղել, մեր նախընտրական խոստումը չի եղել, դե ձերը չի եղել, մերը եղել է, իսկ մենք սովոր ենք անել այն, ինչ խոստացել ենք։ Անդրադառնանք հաջորդ խմբին։ Այն խմբին, որոնք ուզում են, որ մնա տարածքային ցուցակները եւ ռեյտինգային համակարգը։ Ինչու՞։ Որովհետև սա լավագույն միջոցն է բանեցնելու գումար, ռեսուրսներ, թաղային հեղինակություններ եւ այլն։ Ինքս ընտրված եմ տարածքային ռեյտինգային ցուցակով, բայց 2018 թվականին ունեցել ենք այլ իրողություն։ Եվ հիմա այդ ռեյտինգային համակարգի ջատագովները մեզ ասում են, որ դուք ընտրությունները կարող եք կեղծեք, այս համակարգը փոխվում եք։ Չմեկնաբանենք, չէ՞։ Այս մասին խոսում են մարդիկ, որոնք մշտապես ռեսուրսներ են բանեցրել, ընտրական հանձնաժողովներում մեխանիզմներ են կիրառել, ուսուցիչներին, դպրոցներին, տնօրեններին ներքաշել են ընտրական մեխանիզմների մեջ, փորձել են ընտրությունների ելքը կեղծել, ինձ այդ ժամանակ որպես լրագրող ձայնը կեղծել են քվյարկած քվյաթերթիկս անբավեր համարելով եւ մնացած բոլոր զարգացումներով։ Եվ բնականաբար կան մարդիկ, քաղաքական ուժեր եւ գաղափարական հենքով օժտված անհատներ, որոնք ասում են, այո, համամասնական ընտրակարգ է պետք, որովհետև սա բխում է ժողովրդավարական հենքից, սա բխում է խորհրդարանական կառավարման մեր ձևաչափից, եւ բնականաբար այս դեպքում է, որ մրցակցային են դառնում ծրագրերն ու գաղափարները։ Մենք գնալու ենք այս ուղով, անկախ այն հանգամանքից, թե ինչ են պահանջում այլք։ Եվ սա է միակ ճշգրիտ ճանապարհը, այնպես որ մենք կողմ ենք քվեարկում և շարժվում ենք մեր ընտրած ճշմարիտ ուղով։ Շնորհակալություն։